7 երկ, 7 տեսահոլովակ ու 7 կտավ վերածնունդ հիմնադրամը սկսել է նոր երաժշտական մշակութային նախագիծ։ Ժողովրդական, աշուղական եւ հոգեվոր երգերը կներկայացվեն յուրահատուկ մոտեցմամբ։ Այս անգամ մոտեցումները մի քիչ մենք փոխեցինք եւ 7 տեսահոլովակի համար, 7 երգի համար ընտրեցինք ազգային պատկերասրահից 7 կտավ։ Այսինքն ամեն ազգային այդ երգի տակ ինչ կտավ ենք մենք պատկերացնում եւ մենք ընտրեցինք այդ կտավները։ Հայկական ազգային երաժշտական գանձարան նախագիծը այս անգամ էլ կցուցադրվի Արմենիա հեռուստաընկերության եթերում։ Նախորդ անգամ երաժշտական նախագծում ընտրվել էին հիմնականում քնարական, գեղչկական, սիրային երգեր, այս անգամ ռեժիսորն ընտրել է հիմնականում օրորոցային ու հարսանեկան երգեր։ Նման նախագիծը շատ կարևոր է մեզ համար, շատ կարևոր է ազգային ֆսիխոգենետիկ կոդի համար, ինչի համար շատ շնորհակալ եմ վերածնունդ հիմնադրամին, որովհետև այս տեսահոլովակները, հավատացեք, մենք չենք անում այդքան մեզ համար, որքան անում ենք հետագա սերունդների համար և սերունդների պահպանության համար։ Ազգային օրորոցայիններն ու հարսանեկան երգերը հեռուստադիտողը կլսի երգչուհի Անահիտ Պապայանի կատարմամբ։ Ես կուզեմ, որ մեր ընկնդիրը գուցե ով առաջին անգամ կլսի, մի քիչ զարմանա, որ այսպիսի երգեր կան, որ մայրիկների մտքով անցնի սովորել այդ երգերը եւ իրենց բալիկների համար երգել, բնականաբար։ Կուզեմ, որ արժևոր են, մարդիկ արժևոր են, մեր ունեցածը ճանաչեն եւ արժևոր են։ Վերածնունդ հիմնադրամի այս ու նախորդ երաժշտական հեռուստանախագծերի բոլոր ժողովրդական հոգեվոր կատարումները կարելի է գտնել հայկական բացառիկ ու միակ օնլայն երաժշտական գանձարանում armenianmusic.am կայքում։ Էդուարդ Պողոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։